դիտարկումները ցույց են տալիս, որ շատ բիզնես համակարգերում արտաքին դրսևորումներին այսքան էլ ուշադրություն չեն դարձնում. Ասենք օրինակ տարածքը, պատերի գույնը, կահույքի ձևը, իրերի դասավորվածությունը, դռների պատուհանների ուրեմն դասավորվածությունը, մարդկանց նստելու դիրքը եւ պատուհանի դիրքը, մարդու նստելու դիրքը, այսինքն այն դիրքը, որը մենք ապահովում ենք, եւ դռան դիրքը, այդ բոլորը ազդում են մեր հոգեկանի վրա։ Զարգացած երկրներում դրանց բոլոր բաղադրիչների հետ հաշվի են դստում։ Միգուցե այն մարդը, որ գալիս նստում է այդ սենյակում, դրա մասին չգիտի եւ պետք էլ չի, որ իմանա, բայց մարդիկ, ովքեր կազմակերպել են, նրանք հետևում են այն բոլոր կանոնների, որոնք մշակել են հոգեբանները։ Հակառակ դեպքում դրանք կարող են, օրինակ, մեր ներքին տագնապայնության մակարդակը բարձրացնել, մեր հուզական ֆոնի վրա ազդել, մեր վախերի սանդղակը տեղաշարժել, եւ ինչպես ընկալման, մարմնի դիրքի, ասենք, եթե մենք մեջքով նստած ենք լինում դռանը կամ պատուհանին, պարզվում է, որ մեր ընկալման մեխանիզմները դրանից ուղղակիորեն կախված են, ուղի համեմատական կորելացիա ներեր են հայտնաբերել հոգեբան գիտնականները, որովհետև երբ որ, տեսեք, գիտակցությունը դրա մասին չգիտի, գիտակցաբար մարդուն հարցնես, քեզ ինչպես է հարմար մեջքով դեպի դուռը, թե դեմքով դեպի դուռը, կարող ասել նույնիսկ ինձ համար միևնույն է, կամ ես հենց նոր սկսեցի դրա մասին մտածել, միջդեռ նրա ենթագիտակցությունը դրանից կարող է բավականին ճնշվել, պարզվում է, որ եթե նա մեջքով է նստած դեպի դուռը, ենթագիտակցությունը նրա սիգնալներ է ուղարկում, որ դու անապահով վիճակում ես, տեսեք, գիտակցությունը կարող է այդպես չվերլուծել, նույնիսկ դրա մասին չիմանա, կամ եթե նրան ասես, ինքը մերժի, հիմար ես ինչ է, շատ ապահով է, այնտեղ դրսում իմ թիկնապահները կանգնած են, ենթադրենք, հա, նույնիսկ գիտակցաբար դա կարող է ասել, բայց ենթագիտակցությունը նրան անընդհատ սեղմում է, որ քեզ ամերոբ է կարող է մեջքից գալ վտան, իսկ արդյունքում տագնապայնության մակարդակն է բարձրանում, դրա արդյունքում կարող է նրա ագրեսիվ, որպես պաշտպանական հակազդում, ագրեսիվության մակարդակը բարձրանա։ Եթե ղեկավարը ագրեսիվ է, միջանձային հարաբերություններում խնդիրները, հավանականությունը շատ բարձր է։ Եթե ղեկավարը ագրեսիվ է, ապա իր որոշումները կայացնելու մեջ կարող են բազմաթիվ սխալներ տալ, որովհետև ագրեսիան բավականին խանգարող հանգամանք է, հա։ Այս պայմաններից, դրանից ելնելով, որպեսզի հեշտացնեն միջանձային հարաբերությունները, նաև այդպիսի գործոնների դերը մինիմիզացնել, որտեղ բացի այդ մեկ ներգործության շատ ուրիշ ձևերեր ունեն, նստելու դիրք, հա, ժեստեր եւ այլն, դրանք բոլորը ազդում են մեր ենթագիտակցության վրա, ու դրա համար հոգեբանները բիզնես հարաբերություններում ստեղծեցին արարողակարգեր, անունը դրեցին էթիկայի նորմեր եւ պարտադրեցին բոլորին, այդ թվում նաեւ քաղաքական հոգեբանության։ Եթե դուք նկատել եք քաղաքական, ասենք հեռուստացույցով, երբ քաղաքական գործիչները հանդիպում են, այնտեղ կան արարողակարգային վարքային դրսևորումներ, դրանք պատահական չեն ընկերել։ Դրանք ամեն ինչ արել են, որ մինիմիզացնեն ներգործության չափը։ Ասենք, եթե գալիս է, աչից են նստում, չգիտեմ, ձախից են նստում, թարգմանիչը պետք է նստի ձախ ականջի կողմը, այդ ինֆորմացիան տա բիզնեսմենին կամ քաղաքական գործչին, չգիտեմ, դուռը այս կողմ պետք է նստի հյուրը, ով որ եկել է, հա, հյուր, տվյալ երկիր կամ տվյալ ընկերություն, նրան որտեղ պետք է նստեցնեն, այդ բոլորը մշակել են հոգեբանները, բայց իրենք այս հարցում աննկատ են, որովհետև այն կոչվում է բիզնես էթիկայի նորմեր։ Մեզ մոտ իհարկե շատ են դեֆորմացիաները, նոր-նոր է կայանում մեզ մոտ այդ սֆերան, եւ մարդու հոգեբանությունը մոտ 20-30 տարվա կտրվածքով շատ փոփոխություն ունեցավ, լուրջ տեղաշարժեր կրեց մարդու հոգեբանությունը, բնականաբար ֆորմացիա համարախոխվեց, չէ, խորթային համակարգից հիմա չգիտեմ որ համակարգում ենք մենք ապրում, որ ֆորմացիայով ենք մենք ապրում, բայց տեղաշարժերը, արժեքներ տեղաշարժվեցին, հա, դիրքորոշումներ տեղաշարժվեցին, էյություն փոփոխվեց, մտածողություն փոփոխվեց, ընդօրինակեցինք, հիմա մենք շատ արագ ինչ-որ բաներ ենք վերցնում դրսից, որը մերը չի, կամ շաղախում ենք ինչ-որ կոմպոնենտներ, ուզում ենք սարքել մերը, հարմարեցնել, հարմարվում ենք ավելի ճիշտ,
բայց արդյոք դրանք արդյունք են ապահովում, չգիտեմ, դա ապագան ցույց կտա։ Ես դրա մեջ վտանգ եմ տեսնում, որովհետև կարծում եմ բոլոր զարգացած երկրներ իրենց կառավարման եւ բիզնես համակարգի մոդելները մշակել են հարմարացնելով իրենց ժողովրդի հոգեբանությանը։ Մենք դրա մասին տեղյակ չենք, իսկ դրան կարել են գիտնականները, դրան կարել են ֆիզիոլոգները, տնտեսագետները, բժիշկները, հոգեբանները, սոցիոլոգները, ազգագրագետները, կրոնի մասնագետները, պատմաբանները, այսինքն գիտնականների մի մեծ խումբ աշխատել է, որ ստեղծի բիզնես կառավարման մոդել, բիզնես մոդել, ուսումնասիրելով այն մարդուն ուղղված է դա։ Մեզ մոտ այդպես չէ, մենք նայում ենք, լավ է Ֆրանսիայում մեզ, Պերում անում են, բայց Ֆրանսիացու համարը լավ։ Ամերիկայում էսպես են անում, եկեք էսպես անենք, հա։ Ամերիկայում աշխատանքային հարաբերությունների ժամանակ չի խոսում իրար հետ։ Թե խոսեցին, կպատժվեն։ Ու դա հաշտ է, ամերիկացին չի դեղում դրան, որտեւ նա իր հոգեբանության այդպիսին է։ Հայ մարդուն զսպել, չխոսել, դա շատ բարբարոսություն ավարտի։ Որտեւ ինքը էմոցիոնալ է։ Ինքը շփման, հարաբերակցման այդ իր ընդունակությունը այնքան է ներքնայնացել, մենք մեր անգիտակցականում կոդերում ենք դրա մասին։ Ու եթե իրան զսպենք, տեսեք, կան այդպիսի ղեկավարներ, ես լսում եմ եւ դիտարկումներ էլ ունեմ, հա, չի կարելի իրար հետ շփվել, ինքը ինչ-որ բան ա տեսել դրսում, ուզում ա դա անել, բայց հաստատ գործունեության արդյունավետությունը բարձր չի կարող լինի, ինքը կճշտվի, ինքը շուտ կհոգնի, ինքը ավելի շուտ կհոգնի, քան երբ որ մի հատ ասի, լսի, գիտես, ես այսօր վարունգի թթու եմ դրել, այնքան ամով ասացվել ինձ մոտ, եթե դրանք այդ կողքի վարդուշին, ինքը դա ա պատմում, կամ ասում ա զգեստս գնել եմ, այսքանով եմ գնել, բայց եթե ինքը այդ երկու նախադասությունը ասում ա, հավատացեք դրանից խոսքս իհարկե չի գնում խոսքու զրույցի մասին, խոսքս այս կարգի կոնտակտների մասին ա, ինքը դրանից վերցնելու ա մեծ քանակությամբ դրական էներգիա, որը կդնի, եթե դու ճիշտ կողնորոշես, դու ճիշտ կառավարես, ինքը կներդնի գործունեության արդյունավետության վրա։ Ես գիտեմ արտադրություններ, որտեղ կատեգորիկ արգելում խոսը, անգամ հացուտել, հացուտելուց անգամ խիստ սահմանափակումներ կան։ Հայ մարդու համար դա հոգեկան անառողջության սերմ է, իսկ մարդը աշխատող մարդ է, ինքը բարձր կատեգորիա է, եւ յուրաքանչյուր մարդ պետք է ձգտի այդ բարձր կատեգորիային քիչ մաշվածություն, դա որ ավելի շատ քամի իրը, հա, իրոք բարիսի մասով քամի, որ չէ, որ վերջերջով նա է իր համար գումար արարում։ Ինքը որքան լինի առողջ, հոգեպես եւ ֆիզիկապես, ինքան շատ է քեզ համար աշխատել։ Իդեպ Միացյալ Նահանգները տարածեց այն արտահայտությունը, որ յուրաքանչյուր մարդ փոխարինելի է, փոխարինելի մարդիկ չկան, բայց ինքն էլ 80-ական թվականներին իր ուր աշխարհի ուսումնասիրություններ կատարեց եւ տարածեց, ասաց՝ եկեք ստեղծենք մեխանիզմներ, որ մարդու ֆիզիկական եւ հոգեկան մաշվածությունը քչացնեն։ Օրինակ մեխանիզմներից մեկն էլ այն է, որ նա ասաց, չի կարելի մարդուն թեր բեռնել եւ գեր բեռնել, երկուսն էլ ուժեղ ստրեսոգեն է։ Եթե ինքը շատ պոտենցիալ ունի, իրան քիչ է պահանջում իրանից։ Սամարյալ ինքնիրացումը եւ ինքնադրսեւորումը ուժում է։ Իսկ եթե ինքը այսքան ունի, դու այսքան ես իրանից պահանջում, եւս ինքնադրսեւորման եւ ինքնիրացման պահանջումները չեն կարող բավարարվել հարգադեկվատ իր։ Արդյունքում մարդը հոգեբանորեն հիվանդանալու է։ Հոգեբանորեն հիվանդությունը անշուշտ ապահովում է, մենք այն մարդիկ, ովքեր հոգեբանության ճիշտ է շատ մոտ են, իրենք գիտեն, որ գոյություն ունի հոգեսոմատիկ կապ եւ սոմատոքսիկ կապ, այսինքն մեր մարմինը, ֆիզիկական մարմինը կառավարում է հոգեկան մարմինի աշխատանքը եւ հոգեկան մարմինը պայմանավորում է մեր ֆիզիկական մարմինի աշխատանքը, որտեղ հոգեկանն ու ֆիզիկական մեր մարմինները, այսպես ասած, իրենք մեկ համակարգ են եւ մեկը մյուսի վրա ազդում է։ Եվ արդյունքում, եթե հոգեբանությունը ճնշվում է, հա, ինքն ունի խնդիրներ, ֆիզիկական մաշվածությունն էլ կարող է ավելի արագ վրա հասնել։ Իսկ դա յուրաքանչյուր գործատու պետք է դրա մասին մտածի, որ չանի այդպես։ Մենք իշխանել մոդել մշակենք, ամենակատարելագործած մոդելը մշակենք, եթե երկրում մրցակցային դաշտերի վիճակումը մեր մշակած մոդելը ինչ կոպի։ Դրա համար այս մակարդակի մարդիկ պետք է ցուցումներ տան։ Նրանք նույն Ճապոնիան իր կառավարման մոդելը որ ստեղծեց, նա 10 տարում ստեղծեց։
բայց մինչև այսօր ինքնփոփոխությունների է ենթարկվում։ Եվ կասրի հրամանով 100 հազարավոր գիտական հետազոտական լաբորատորիաներ զբաղվեցին դրա մշակման։ Ու գիտնականների մի հզոր բանակ մասնակցեց։ Իրենք ստեղծեցին, մի քանի տարի էլ փորձարկեցին ու կանգնեցին այն մոդելի վրա, որը այսօր իրենք օգտագործում են։ Այսինքն այսպես կախակ բան չի, էլի, որտեղ ասում եմ, մշակմանը մասնակցեցին երբ փիլիսոփաներ, հոգեբաններ, ազգագրագետներ, բժիշկներ, ֆիզիոլոգներ, որոնք հասկանա մարդուն ո՞նց աշխատացնի, որ իր մարմինը չօգնի։ Տնտեսագետներ, բիզնեսմեններ, հա, կրոնի մասնագետներ, վերցրեցին կրոնից բազմաթիվ բաներ, հարմարեցրեցին կառավարման, ու այսօր իրենք կառավարման մոդելում ունեն սկզբում, որը անխախտ կիրառում են ճապոնացին շատ հաշտե, բայց այդ սկզբունքը, որը այսօր ճապոնացիները համարում են կառավարման սկզբունք, իրենք վերցրել են կրոնից, տեղայնացրել են, հարմարեցրել են ռեկավարի հետական օպերացիաներին։ Չէ, գնանք Ամերիկա, իրանք իրենց մենտալիտետին, իրենց բարքերին բնորոշ բաներ են արել, գնանք արաբներ, արաբների երկիրը, հա, գնանք, շատ հետաքրքիր սպեցիֆիկա ունեն, իրենց հոգեբանությանը հարմար ստեղծել են, բայց իրենք ստեղծել են այս վերին էշելոնի հրահանգով հովանավորչության ու հետո ստեղծել են օրենքներ, որ եթե որևէ մեկը խախտում է, պատժվում է, այսինքն ստեղ այդ կարգի մոտեցում է